Ամբողջ է շաբաթը դժվար շաբաթ է եղել ինձ համար, բարդ շաբաթ է եղել։ Եվ ինչ որ ես Կիրակի Մարգարյանում եի այստեղ, որ լոկոմոտիվ ուզում եմ վրով անցնի։ Եվ մենք ուժեղ փախվեցինք հոգևոր աշխարհում, ուժերի դեմ, աղոթքի ժամանակ, աղոթեցինք ու Աստված եկավ, շատ ուժեղ եկավ, Աստված այստեղ շատ ուժեղ եկավ։ Ես սկսեցի լուրջ վախենալ, որովհետև ասեցի, ինչ-որ բան է պատրաստվում իմ դեմ, ինչ-որ բան է պատրաստվում, ինչ-որ բան կա պատրաստված, կամ կա արդեն։ Եվ հետո մի կերպ երկրորդ ծառայություն արեցի ու մի կերպ ես տուն հասա ու սկսվեց իսկական բախումը, դա արդեն տեղի էր ունենում Կիրակի օրը։ Երկուշաբթի օրը Աստված ուժեղ այցելեց եւ ինձ հիշացրեց հիշի քարոզետ Գեթսեմանի պարտեզի մեջ, երբ որ ես այցելեցի Տիրոջը եւ Տիրոջը զորացրի ուժեղացի, որովհետեւ ինքը խաչի չարչարանքները ճանապարհը պետք է անցներ դոլորոսա, պետք է անցներ չարչարանքի ուղիով։ Եվ Տեր ասեց, սա է պատճառը, որ ես օծում եմ, որովհետեւ դու անցնես, որովհետեւ լավն անցնի։ Չգիտեմ, սա իմ ու իր կյանքում է, սա մեր կյանքում է, սա մեր ընտանիքի մեջ է։ Աստված ինձ ասեց, որ նա ուզում է քո վրով անցնի, բայց ես անց կկացնեմ քեզ, անց կկացնեմ ձեզ։ Դու կհաղթեք, սրա մեջ դու կտեսնեք փառավոնին թաղվելուց։ Սա Աստված ասեց։ Երկուշաբթի օրը ստեղ ենքամ ուժեղ օծություն կար, որ ես աղոթում էի ամեն մեկի համար, աղոթում էի Արտուշի համար, կարա ինքն էլ վկայի, թե ինչ էր կատարվում իր հետ, դա ոչ ուժով էր, ոչ զորությամբ, ոչ քորալով, ոչ ղժալով, դա Աստծո հոգու զորությամբ էր։ Սատանան գիտի, որ մենք ավետարանը ուզում ենք ուժով, ուժգին ձևով, հզոր ձևով քարոզվի, ծառայվի, ավետարանը խոսվա մարդկանց։ Ահա Սոդոմի թագավորը ասում է, մարդիկ ինձ տուր, հարստությունը քեզ պահի։ Աբրահամն ասում է, ոչ մի դեպքում։ Նա ասում է, հրաժարվի մարդկանցից, հարստությունը թող մնա քո մոտ։ Ինձ պետք չի հարստություն, ինձ պետք է մարդիկ։ Ես այդ հարստությունից 10 կզատեմ Մելքիսեդեկի համար։ Իսկ որոշները, որոնք դեմ են 10-ին, իրանք հոգևոր չեն, որովհետև չգիտեն, որ այդ պատերազմից ավար կա։ Մարդկային հոգիները դրանք Տիրոջն են պատկանում եւ դրա վարձքը դու ես ստանում եւ Տերը քեզ օրհնում է դրա պատճառով։ Մարդիկ ինձ տուր ասեց։ Սատանան դեմ է, որ մարդիկ Քրիստոսին բերենք։ Դրա համար ինքը որոշելու է ավելի նենք ու ավելի ստոր ճանապարհներ եւ ուղիներ փնտրի, որպեսզի տրորտակի եւ հակառակվի մեզ։ Մեր հեղինակությունը Տիրոջից է գալիս։ Տերը մեր եղջյուրը ավելի շատ յուղով է լցնելու։ Տերը ավելի է ուժեղացնելու եւ բարձրացնելու։ Մինչ նրանք ուզենան հարցակվեն եւ տրորտակեն, այդ գնացքը իր ռելսերից Աստված գցելու է։ Աստված ռելսերից գցելու է այդ գնացքը։ Եվ Աստված մեծ թռիչք է տալու, մեծ թռիչք։ Եվ իր քամին փետուրների մեջ, թևերի մեջ է գալու եւ բարձրացնելու ավելի բարձր։ Երբեք արծիվը չի թռնում ճնճղուկների հետ, պինգվինների մակարդակում եւ հավերի չափով։ Արծիվների թռիչքը շատ բարձր է։ Աստված մեծ ու բարձր թռիչք է բերում։ Ես արդեն Մարգարյանում եմ երկրորդ Կիրակին եւ ես հավատում եմ, որ մեր հաղթանակը շատ մոտ է ու ստեղ արդեն։ Դա տեղի է ունենում։ Սատանային Աստված կողքրտելու է,
Լևիաթանին, այդ հին օձին գլուխը տրորտակելու, սա 25 թիվն է, սա 25 թվականն է, սա աշխարհի կողմից հայտարարված է օձերի տարի, բայց Տիրոջ կողմից հայտարարված է նրա գլուխը տրորտակելու տարի, ջախջախելու տարի։ Եվ ահա Զադիկը մեր Տերը, որ մորթվեց մեզ համար, խորտակեց սատանային, իր ուժերին, իր զորքերին, իր զորություններին, ամեն ուժ պետություն, ամեն տերություն, ամեն իշխանություն խորտակեց իր ոտքերի տակ։ Ահա նրա ոտքերը խոցված կկանգնեն քո տանդ մեջ, կկանգնեն քո դռներիդ մեջ, ահա նրա խոցված ձեռքերը կտարածվեն քո վրա, եւ գիշերվա մեջ չես զարհուրի, հանկարծահաս վախից չես վախենա, թրջող նետերից չես վախենա, հարված չի կարող հասնել եւ մոտենալ եւ խփել եւ իր նշանակակետին հասնել, ամեն պլան կվիժվի Հիսուսի անունով, ամեն ծրագիր կվիժվի Հիսուսի անունով, բոլոր անեծքները, որոնք Աստված չի տվել, նրանք չեն աշխատի մեզ վրա, Հիսուսի անունով։